Սողոմոնյան Ալիսն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Ռոբիկ Քոչարյանի արդարացի պատիժը ՑՄԱՀ բանտարկությունն է։ Մենք այդ գեղցի գյադա Ղարաբաղցուն, որին սխալմամբ Հայաստան էին բերել մի ձեռք հագուստով, հանդուրժեցինք, իսկ նա Հայաստանի սահմանադրությունը խախտելով, գեղցիկներով և շանտաժներով գրավեց նախագահի աթոռն ու սկսեց հայատյաց իր քաղաքականությունը։ Դժբախտաբար հանդուրժեցինք, որ ժամանակին այդ կիսահայ ալբանացու ծուր մռութին չշպրտեցինք նրա կատարած անթիվ հանցանքների բոլոր փաստերը, որոնք լի ու լի բավարար էին դրան բանդ խցկելու համար։ Նա այդ կաշառակեր հանցագործը, այդ խարդախ սադրիչը օգտվեց իր հանդեպ մեր հանդուրժող լինելուց և լկտիաբար ու անամոթաբար Հայաստանում ավերեց ամեն սրբություն, թալանեց ինչ հնարավոր էր, վաճառեց երկրի պահուստային հարստությունը, արյունոտ թաթը գցեց ազգային հարստություն հանդիսացող ընդերքի գանձերին, որոնցից զարմանալիորեն օգտվում է մինչ այսօր վկայություններից մեկը Քաջարանի կոմբինատը։ Նա անհայրենիք այդ բիջը հակաժողովրդավար իր իշխանության 10 տարիներին հասցրեց Թուրքի բնույթով դաժանորեն սպանել իր դեմ կանգնած մոտ 40 ազնիվ հայրենասեր պետական և քաղաքական գործիչների։ Նա այդ ոճրագործ ահաբեկիչը իր գրաված աթոռը պահելու համար կազմակերպեց 1999 թվականի հոկտեմբերի 27-ի սպանդը ազգային ժողովում։ Նա այդ ագահ և տգետ հանցագործը իր թալանածը պահելու համար կազմակերպեց 2008 թվականի մարտի 1-ի դաժան ջարդը։ Նա այդ ելուզակը, այդ ենիչերին 2003 թվականի ապրիլին Ղարաբաղից պարժիչ զինվորականներ բերեց Երևան, որոնք Ղարաբաղի բարբարով հայհոյանքներ տալով Բաղրամյան պողոտայում ջարդեցին խաղաղ ցուցարարներին։ Նա փողամոլ այդ շանորթին անօրեն կերպով Բյուզանդի փողոցի հարյուրավոր բնիկ երևանցիների վտարեց իրենց պապենական տներից, առանց որևէ հատուցման, իսկ հատուցումը պետական բյուջեի վրա ընկավ, երբ մարդու իրավունքների եվրոպական դատարանը մեկը մյուսի ետևից անօրեն ճանաչեց անմեղ քաղաքացին վտարում են իրենց տներից։ Նրա այդ դավաճան հայվանի ղեկավարման 10 տարիների ընթացքում 100 հազարավոր հայաստանցիներ ստիպված հեռացան հայրենիքից։ Դա արտագաղթի ամենացավոտ փաստն էր, որ արձանագրվեց այդ բաշիբոզուկի տիրապետության տարիներին։ Նա, որը ոչ բարով ծնված լինելով Ղարաբաղում, նենգորեն Ղարաբաղը հանեց Մինսկի խմբի համանախագահող երկրների շարքից, Ադրբեջան-Ղարաբաղ հակամարտությունը վերլուծելով Հայաստան-Ադրբեջան հակամարտության և Արցախյան վերջին պարտադրված պատերազմի ցավոտ հրադադարի պայմանագիրը ստորագրեց ոչ թե Արցախի նախագահը, այլ Հայաստանի վարչապետը, դառնալով Ղարաբաղյան դավաճան կլանի դավադրությամբ փաստված պարտության քավության նոխազը։ Նրա այդ դուրս պրծուկի այդ դավաճան հայվանի երազած հետագանք 44-օրյա պատերազմն էր, ուր հազար որ հայ երիտասարդ զինվորների նահատակության խարանը մնաց իր չունեցած խղճի վրա։ Նրա այդ մեծահանցագործի երազած հետագան արտահերտ ընտրություններն էին, որտեղ փառք Աստծո դրա ատամները ջարդվեցին, բայց այդ բազմամեղ և հոգեխանգարված իշխանատենչը դեռ շարունակում է հոխորտալ և ռևանշի ձգտել։ Այդ հանցագործը, որ արժանին չէ մեր երկրի օդը շնչելու, որ մեր երկրում ամենավերջին ամենաստոր վայրագությունները կատարեց հայ ժողովրդի նկատմամբ, դեռ շարունակում է ազատության մեջ մնալ և դեռ զառանցել իշխանություն գրավելու մասին։ Ու այս ամենից հետո օրվա հարցականն է. մտահոգում ազնիվ հայերին, ինչու է դժողքի այդ ծնունդը ազատության մեջ, ով է վերջապես բացելու կարիչ ռոբը մականունավոր այդ ամբաստանյալի քրեական այդ ծանր հանցագործի մեղադրանքներն ապացուցող այն 85 հատորները, որոնցում մեկ առ մեկ ապացուցվում են նրան վերագրվող մեղադրանքները։ Ժողովրդի քվյով արդար դատարանի մանդատը ստացած նոր իշխանությունն ինչու է հապաղում ռևանշի ձգտող և ժողովրդից ավելի ու ավելի զզվելի և ատելի դարձող այդ մարդասպանին ուղարկել իր արժանի տեղը՝ բանտը։ Պարտությունից կապտած պարտությունից ավելի ոխերիմ և քինո դարձած թիվ մեկ այդ ամբաստանյալը հիմա նմանվում է այն սոված շանը, ում բերանից խլել են ոսկորը։ Նա այդ պարտված և սոված շունը հաչում է, հաչում է, թե իբր ինքը պարտվել է, որովհետև ընտրություններում օգտագործվել են վարչական լծակներ։ Նրա այդ մխիթարանքը ապացույցն է իր հիշողության կորստի, այն հիշողության, որ ինքը միշտ ատելի է եղել Հայաստանում և իրեն մերժել են իր հանդեպ ժողովրդի այդ ատելության արդյունքն է։ Դու կարիչ մականունով գյադա ռոբիկ, շարունակիր վնգստալ, խրխրալ, զառանցել, իսկ իրավապահները կարծում եմ արդեն պիտի օգտագործեն իշխանությանը ժողովրդի տված պողպատե մանդատը, որն ամբողջ թափով իջեցնելու է քո որդնած գլխին և քեզ ուղեկցելու է ՑՄԱՀ բանտարկության։ Դա է քո արժանի տեղը, ահաբեկիչ ռոբիկ։ Ալիս Սողոմոնյան։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Մեզ միայն մի փոքր դիմանալ է պետք.
Դեռ օրեր առաջ եմ ասել, որ Ֆրանսիան կարող է Հայաստան բերել ֆրանսիական զորքեր եւ իլուր աշխարհի ի ցույց դնել, որ Հայաստանն այլևս ունի ուղիղ Ֆրանսիայի աջակցություն եւ անվտանգության երաշխիք։ Արդյունքում Բաքուն եւ Ռդան հոդս կցնդեն իրենց ստոր պլաններով։ Ես կարծում եմ, որ ՌԴ-ի նախագահ Պուտինը դեռ շատ վաղուց է Ալիևին խոստացել, որ նա կօգնի Բաքվին եւ Հայաստանից ինչ պետք է կպոկի, որպեսզի Բաքուն ընդունի ԵԱՏՄ-ին անդամակցելու ՌԴ-ի առաջարկը, որով էլ կհամագործակցի ՌԴ-ի հետ եւ թույլ չտա իրական գազը մեղրիով անցնի Վրաստան, Ուկրաինա եւ Եվրոպա, բայց ՌԴ-ն չէր պատկերացնում, որ նենք գործարքի գնալով Հայաստանի եւ Արցախի դեմ, ապա Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարող է գիտակցաբար մոտենալ այդ պատերազմի ծագման հիմքերին եւ հասկանալ, որ Փաշինյանի իշխանությունը այդ Լանի հետ որևիցե առնչություն չի ունեցել։ ՌԴ-ն ամեն գնով փորձեց Արցախի պատերազմը բարդել Փաշինյանի իշխանության վրա, ինչի մասին փաստում է ռուսական հերոստալիքների ռոպագանդան, որը օր ու գիշեր փորձում է վարկաբեկել վարչապետին եւ հերացնել նրան, ինչպես արեց Վրաստանում, երբ Կարճատև պատերազմից հետո վրաց ժողովուրդը չաջակցեց Սահակաշվիլին եւ նա լքեց Վրաստանը։ Ուստի հայ ժողովուրդը նորից մերժեց ռուսամետ բռնազավթիչ ռոբական կլանին եւ Փաշինյանի կուսակցությանը տվեց եւս մեկ հնարավորություն, որպեսի ձերբազատվի Ռուսներից եւ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի հետ համատեղ Հայաստանում ապահովվի Հայաստանի սուվերենությունն ու տարածքների անվտանգությունը, արդյունքում հենց այդպես էլ լինում է։ Մնում է Ֆրանսիան գործի շատ արագ, քանզի Պուտին-Ալիև ստոր խաղերը անկանխատեսելի են, իսկ Ալիևը շտապում է ստորաբար պրովոկացիաների միջոցով սահմանում լարվածություն ստեղծել, իսկ ռուսամետ երևույթների մոտ էլ կարծիք է ձևավորվել իբրև Հայաստանը առանց ՌԴ-ի անզոր է եւ պետք է կատարի Ալիևի եւ Պուտինի պահանջները, նման բան չի լինելու։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարող են դիմակայել եւ վճռական որոշում կայացնել, ընտրելով Ֆրանսիայի աջակցությունը եւ ձերբազատվել Ռուսաստանի դաշնությունից։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Ողջ ոստիկանությունը ոտքի է ելել, սարսափելի լարված է, քիչ առաջ գիտեր պետք է մարսի, տեսեք ինչ ցնցող բացահայտում են կատարել ոստիկանները։ Ոստիկանության ԿՀԴՊ գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացված օպերատիվ տեղեկատվությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ Շենգավիթ վարչական շրջանի նախկին ղեկավարը, առնչություն չունենալով եղբոր հիմնադրած Շենգավիթ բարեգործական հիմնադրամի հետ 2012-ից 2017 թվականների ընթացքում հիմնադրամին դրամական օգնություն տրամադրելու վերաբերյալ պաշտոնական գրություններ է ուղարկել Շենգավիթ գործունեություն ծավալող իրավաբանական եւ ֆիզիկական անձանց, ինչի արդյունքում հավաքագրվել է 25 միլիոն ՀՀ դրամ, խախտելով պետության եւ կազմակերպությունների օրինական շահերը։ Նյութերին նախապատրաստման ընթացքում պարզվել է նաեւ, որ հիշալ բարեգործական հիմնադրամի տնօրենը, միաժամանակ հանդիսանալով Շենգավիթ վարչական շրջանի աշխատակազմի ֆինանսական բաժնի պետը, հապշտակություն կատարելու դիտավորությամբ վարչական շրջանի ղեկավարի գիտությամբ տարբեր ծրագրեր իրականացնելու պատրվակով աշխատակազմի որոշ պաշտոնատար անձանց կողմից հիմնադրամի դրամարկղից կանխիկ գումարներ ստանալու համար կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով հիմնադրամից ելքագրել եւ յուրացման եղանակով հապշտակել է իրեն վստահված գումարները։ Քննությանն այս պահին հայտնի տվյալներով ընդհանուր 3.318.000 ՀՀ դրամ։ Դեպքի արդիվ ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել։ Շենգավիթ բարեգործական հիմնադրամի տնօրենը ձերբակալվել է։ Քրեական գործն ուղարկվել է քնչական կոմիտե, հետագա քննության հանգամանքները պարզվում են։